Մեր ծարավ աղբյուրի շենքերը տենամ ստեից երևում ա, թե չէ ժող, էսի Գազպրոմի ակադեմիան ա, մինչև տղես գասը ավարտի, ուզում եմ մի հատ հասկանամ ստեից, այդքան ա, չէ, էս մի շենքը փակում ա, նայեք։ Ահա, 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 լավ, կռանները հեռվից երևաց, այնտե։ Ուրեմն մեր ծարավ աղբյուրի շենքերը գտնվում ա, ովքեր ծանոթ են ծարավ աղբյուրին, Գազպրոմի ակադեմիային, ծանոթ են, գտնվում ա սրա հետևը։ Այստեղ մի հատ պրոստը շենքին շատ սիրուն էր սարքում, հետաքրքիր ոճի, ու դրա հետևը, մոտակայքում, այս ծարավ աղբյուրը արդեն դե հագեցած թաղամաս ա։ Ստեղ մեր մոտ 495 հազար դրամից մինչև 580 հազար գները տատանվում ա։ Շենքը ավարտվում ա, օ, ինչպիսի ֆուտբոլային բան էր, հա, վերջը։ Ծարավ աղբյուրը արդեն հագեցած կայացած թաղամաս ա, սա ծարավ աղբյուրի շարունակությունը։ Գազպրոմը ավարտում ա, դրանից հետո սկսում ա սեփականատերերն ու Աճարյան ռեզիդենսը, էս էլ դե բնականաբար Գազպրոմի ակադեմիայի, ֆուտբոլի ակադեմիայի գտնվում մոտակայքում ա գտնվում։